Հրապարակ թերթագրում է. Թավշ հեղափոխությունից հետո սիրո և հանդուրժողականության հարաբերություններ են հաստատվել երբեմնի Ախոյաններ Գագիկ Ծառուկյանի և Ռուբեն Հայրապետյանի միջև։ Երկու գործարարների բոլոր ժամանակների հակամարտության մասին գիտեն բոլորը, սակայն հրապարակը տեղեկացել է, որ սառույցն արդեն հալվում է մի քանի օր առաջ, Ծառուկյանը Հայրապետյանին անգամ ընդունել է իր դղյակում։ Հրապարակ թերթագրում է Արցախի հերոս Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը, ով նախագահական հավակնություններ ունի եւ այդ նպատակով դեռևս 1 ամիս առաջ հայտարարեց, որ Արցախում սահմանադրական փոփոխություններ են նախաձեռնելու, այդ նպատակով ստորագրի ավակ ձեռնարկելով հրապարակի լրագրողին հայտնել է, որ գործընթացը դեռ չեն սկսել։ Հիշեցնենք, մոտ 1 ամիս է, ինչ Բաբայանը գտնվում է Արցախում հանդիպումներ ունենում տարբեր շրջանակների հետ։ Երբ են սկսելու ստորագրի ավակի գործընթացը, որ փոփոխություններ նախաձեռնեն, երբ ժողովրդի աջակցությունը կտեսնենք, այ ժամանակ էլ կսկսենք։ Իսկ հանդիպումները հույսներ շնչում են, որ ժողովուրդը կաջակցի, տեսնենք, չեմ կարող ասել, պատասխանել է Բաբայանը։ Նա հրաժարվել է այլ հարցերի շուրջ խոսել, ասելով, որ ապրիլ 19-ին Երևանում ասուլիս է տալու բոլոր հարցերին կպատասխանի։ 168 ժամ թերթագրում է։ Երկրում իրավիճակ է փոխվել, իշխանական падգամավորները պարտական չեն եւ չեն տիրապետում բիզնեսում տեղի ունեցող ամբողջ process-ներին։ Նախկինում փայեին մտնում ու դաբրոներ էին տալիս, դրա համար գիտեին, որտեղ ինչ կա։ Հիմա նման ֆունկցիա չունեն իշխանական падգամավորները, մենք ընդհանրապես համակարգում ենք դաշտը, ըստ այդմ նոր տնտեսվարողներ խաղացողներ են հայտնվում դաշտում։ 168 ժամին ասել է Իմքայելը Խմբակցության падգամավոր ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հայկ Սարգսյանն ի պատասխան հարցի, թե որտեղ են ստեղծվել Ստրասբուրգում վարչապետի հայտարարությունը 50-ից 51,000 աշխատատեղերը։ Ըստ նրա առաջիկայում հրապարակումներ կլինեն, ինչ ընկերություններ են բացվել ոլ ոլորտներում եւ քանի աշխատատեղ է ստեղծվել։ Թե ինչպես է մի քանի ժամում 1000 աշխատատեղ ավելացել, Սարգսյանի կարծիքով տարբեր մեկնաբանություններ կարող են լինել կախված նրանից, թե ինչ է նկատի ունեցել վարչապետը։ Կարող է զանգ է ստացել ներդրումների նախարարից ու նա ասել է, պարոն վարչապետ, այս ընթացքում եւս 1000-ն ավելացել են եւ արդեն ճշտված վարչապետը 51,000 է ասել։ Ժամանակ թերթագրում է Կարագին Բաղրամյանին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի պաշտոնում նշանակելու գործում էական ազդեցություն են ունեցել նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը, ով այսօր էլ փաստացի վերահսկում է Հայաստանի գազամատակարարման համակարգը, հետ սեփականատեր Սամվել Կարապետյանը եւ MTS Արմենիա ընկերության գործադիր տնօրեն Ռալֆ Երիկյանը։ Բաղրամյանը նախկինում եղել է ՀՀ սակագնային քաղաքականության վարչության պետը եւ տարբեր թելերով կապված է եղել Գազպրոմ Արմենիայի, ՀՀ-ի եւ հեռահաղորդակցության ոլորտի ընկերությունների հետ եւ այս նշանակումը եւս մեկ անգամ հուշում է, որ Հայաստանի քաղաքացիները հույս անգամ չեն կարող ունենալ, որ գազի կամ էլեկտրաէներգիայի սակագները կարող են նվազել։